Արևելյան գործընկերության գագաթնաժողովը փորձագետներ ի սկզբանե համարում էին ինտրիգային պատճառը Արցախի խնդիրներ։ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ գագաթնաժողովում հիշատակվում էր երկու փաստաթղթում՝ համաձայնագրում, որը իրավական փաստաթուղթ է, և գագաթնաժողովի հռչակագրում, որը քաղաքական փաստաթուղթ է։ Համաձայնագրում Արցախի խնդրի վերաբերյալ հստակ ձևակերպված է, որ այն պետք է կարգավորվի խաղաղ բանակցությունների ճանապարհով ԵԱԿ-ի Միսկի խմբի շրջանակում։ Այստեղ ադրբեջանական կողմը ոչինչ չէր կարող փոխել։ Համաձայնագրի կողմերը Հայաստանն ու Եվրոպական միությունն են։ Գագաթնաժողովի քաղաքական համաձայնագրի տակ, որը իրավական ուժ չունի, ստորագրում է նաև Ադրբեջանը, որը ցանկանում էր Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ ձևակերպումներ մտցնել, ինչին բնականաբար դեմ էր հայկական կողմը։ Ի վերջո հռչակագրում ամրագրվեց, որ Մինսկի խմբի շրջանակում պետք է կարգավորվի հարցը։ Այդ բրյուսելյան առավոտն Ադրբեջանում բացվեց ծաղրանկարով, առաջին դեմքի դիմագծերն ու բրյուսելյան ձախողումը Բաքվում նկատեցին մեդիայի լրությանն ու Ալիևի արարողակարգային ժպիտին հակառակ։ Արևելյան գործընկերության գագաթնաժողովի հռչակագրի մասին ադրբեջանական լրատվականները միայն հայտնեցին, այն ընդունվել է առանց մանրամասների ու մեկնաբանությունների։ Իրականում այս համաեվրոպական կարևորագույն քաղաքական փաստաթղթի շուրջ ինտրիգները Բաքուն սկսել էր դեռ մի քանի ամիս առաջ։ Հակահայկական, հակաարցախյան հանդիպումներ եվրոպաշտոնյաների հետ, կլոր ու ուղիղ սեղաններ, գործի դրվեցին բոլոր հնարավոր հնարքները։ Սա ադրբեջանի կազմակերպած ամենախոշոր միջոցառումն էր, հավաքել են 200-ից ավելի նախկին ու ներկա եվրոպաշտոնյաների, խոսում են անջատողականության վնասների մասին։ Այս հավաքին սպառիչ բնութագիր տվեց հենց Եվրոպայում ադրբեջանի նախկին ներկայացուցիչը։ Հերթական անգամ Բրյուսելում անօգուտ և անպետք միջոցառում է կազմակերպվել։ Հրավիրել են բոլորովին անօգուտ քաղաքական գործիչների, որոնք արդեն հայտնի են որպես խարդախտեր։ Ադրբեջանի բյուջեից հսկայական գումար են ծախսել, օգուտը զրոյական։ Հրճակագրում հակահայկական ձևակերպումներ խցկելու ադրբեջանի փորձերը տապալվեցին մեկը մյուսի հետևից։ Վերջին ճիգով հրճակագրի ընդունումից մեկ ժամ առաջ Ալիևը Բրյուսելում հավաքված եվրոպացի առաջնորդներին հիշեցրեց գազի պաշարների մասին։ Անարդյունք։ Հրճակագիրն ընդունվեց կոնսենսուսով, նաև Ալիևի, առանց հարցերի ու խնդիրների։ Հրճակագրում Արցախին ուղիղ անդրադարձ չկա, առանց նշելու կոնկրետ հակամարտությունները, ընդգծում են հենց հայկական կողմի դիրքորոշումները։ Գագաթնաժողովի մասնակիցները կոչ են անում առաջ մղել տարածաշրջանի հակամարտությունների խաղաղ կարգավորումը, հիմնվելով միջազգային իրավունքի սկզբունքների և նորմերի վրա։ Եվրոպայի քաղաքական առաջնորդներն ու գործընկերները ևս մեկ կարևոր դիտարկում են ամրագրել։ Եվրամիությունն աջակցում է հակամարտությունների կարգավորման արդեն գոյություն ունեցող ձևաչափերին, այսինքն այլ կառույցների, երկրների միջամտությունն ակնկալող Ադրբեջանը համաձայնել է հետ քայլ անել։ Արևելյան գործընկերության հռչակագիրը կոնսենսուս է, քանի որ շոշափում է տարբեր երկրների խնդիրներն ու մարտահրավերները։ Արևելյան գործընկերությունն ինքը այդ երկրներին միմյանց և Եվրոպային մոտեցնելու փորձ է։ Ադրբեջանի բրյուսելյան անկումը եվրոպական զսպող օղակ էր, ընդհանրապես ամբողջ Մինսկի խմբի համանախագահությունը, որի ձևաչափն Ալիևն այդքան փորձում է փոխել, Եվրոպայի անվտանգությամբ զբաղվող կառույցի ԵԱՀԿ-ի հովանու ներքո է։ Ամբողջ և իրավական, և գործիքակազմային առումով մեխանիզմները այնտեղ են գտնվում։ Ուստի բնականաբար շատ կարևոր է Եվրոպայի ազդեցությունը։ Սա հերթական հրճակագրում, մի քանի ձևակերպման կռիվ չէր, հրապարակվել է քաղաքական կշիռ ունեցող և հետագայում հղումների հիմնական աղբյուր կարևոր փաստաթուղթ։ Բացի դա, հայ-եվրոպական նոր համաձայնագիրը, որը ոչ թե քաղաքական, այլ ավելի ծանրակշիռ իրավական ուժ ունի, հաստատում է Արցախի ինքնորոշման իրավունքի իրացումը որպես կարգավորման հիմնական սկզբունքներից մեկը։ Հետագայում Բաքվի հետ բանակցելիս Եվրամիությունը այլ բառամթերք չի կիրառելու, ունի ստորագրված հանձնառություն։ Մենակ մնացած ադրբեջանի նախագահին էլ վերջում նկատում էր միայն սեփական արտգործնախարարը։ Անի Ավետյան, Արմեն Շահոյան, Post Factum։